Ես կարտասանեմ այդ բանաստեղծությունը։ Հիմա նորից ժամանակը կանգնել է։ Ամեն ինչ կսկսվի նորից։ Եվ ապագան հաստատ գալու է, որ կրկին դատավոր լինի։ Մի խփեք ընկած առյուծներին, չաղկալերին հաճոյանալու համար։ Մի կտրեք հսկա կաղնիներ, թփերին կռանալու համար։ Մի փակեք արևի ճամփան, խավարում տիրելու համար։ Մի փոխեք գետերի հունը, ճահճին գոհացնելու համար։ Մի քանդեք միջնաբերդեր տնակներ շինելու համար։ Մի քանդեք մայր տաճարներ ճամփաներ փոխելու համար։ Մի երգեք պատվիրված երգեր լռությունը լցնելու համար։ Մի գրեք պատվիրված տողեր սպիտակը սևացնելու համար։ Նորից ժամանակը կանգնել է։ Ամեն ինչ կսկսվի նորից, եւ ապագան հաստատ գալու է, որ կրկին դատավոր լինի։ Պարոն Հակոբ Մովսես, ես ներողություն եմ խնդրում շատ, բայց ես կողմ եմ քվեարկելու Հայաստան դաշինքի առաջարկությանը, որովհետև սահմանադրականությունը իմ համար ամեն ինչից վեր է եւ պատահական չի, որ մեր կուսակցությունը կոչվում է Հայաստանի միասնական ազգային սահմանադրական կուսակցություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հազար ասեցի, հետ ընդունեք այս մարդուն։ Հայկ Կոնջորյան, համեցեք։ Մենք հետ չենք ընդունելու։ Չէ, հույս կա ինձ թվում է։ Պարոն Կոնջորյան, համեցեք։